ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ես նախ ուզում եմ մեկնաբանել մեր ընդդիմադիրների ուրեմն հերթական բոյկոտը այս նիստից։ Ուրեմն ընդդիմադիր խմբակցության քարտուղարը հայտարարեց, որ քանի որ սա մեկ քաղաքական ուժի կողմից պաշտոնի նշանակում է կամ ընտրություն է, դրա համար իրենք կլքեն դահլիճը։ Ես կարծում եմ, որ տարական դպրոցի տրամաբանությունը նույնիսկ հուշում է, որ եթե դուք ցանկանում եք, որ մեկ քաղաքական ուժի ընտրությամբ չլինի, ապա կարող եք մնալ եւ դա լինի երկու քաղաքական ուժի կամ երեք քաղաքական ուժի կողմից ընտրություն։ Եվ ես ամեն անգամ զարմանում եմ մեր ընդդիմության եւ տրամաբանության միջև փոխհարաբերությունների շարունակական ճգնաժամով, որովհետեւ սա հերթական անտրամաբանական որոշումներ, որ մեր արգելի գործընկերներն արեցին։ Ես ուզում եմ մեր քաղաքացիների համար հիշատակեմ, որ հարգելի, սիրելի քաղաքացիներ, ինչպես հիշում եք, այն 200,000-ից ավել քաղաքացիները, ովքեր իրենց ձայնը տվել են ընդդիմությանը, եւ որոնք պիտի ներկայացնեն այդ մանդատով այդ քաղաքացիներին այստեղ նաեւ պաշտոնների ընտրության ժամանակ, ահա այդ քաղաքացիները ներկայացված չեն ազգային ժողովում կարևորագույն պաշտոնների ընտրություններին եւ որևէ կերպ չեն մասնակցում։ Նույնիսկ իրենց ընդդիմադիր ձայնը, որը իրենք պատվիրակել են այդ մարդկանց, այդ մարդիկ գողացել են ձեր մանդատը, հարգելի գործընկեր, հարգելի քաղաքացիներ, սիրելի քաղաքացիներ։ Այդ մարդիկ չեն մասնակցել, եւ դուք չեք մասնակցել իրենց պատճառով Հանրապետության նախագահի ընտրությանը, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի ընտրությանը, մարդու իրավունքների պաշտպանի ընտրությանը, մի շարք դատավորների ընտրություններին եւ այսօր եւս չեն մասնակցում Կենտրոնական բանկի նախագահի տեղակալների խորհրդի անդամների ընտրություններին։ Այսինքն ես այս ամբյոնը հերթական անգամ ցանկանում եմ այս ամբյոնից ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ երբ ամեն անգամ մեր խորհրդարանական ընդդիմությունը գալիս է մեզ մեղադրում է տարբեր մեղքերի մեջ, նույնիսկ երբեմն մեզ մեղադրում են հակաժողովրդավարական ինչ-որ բարքերի մեջ։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ հարգելի, սիրելի քաղաքացիներ, այնպես ինչպես որ այս մարդիկ որպես իշխանություն են տարիներ շարունակ ձեր մանդատը գողացել, այսօր էլ իրենք ձեր մանդատը գողացել են որպես ընդդիմություն, որովհետև շնորհիվ իրենց դուք այսօր այս դահլիճում չեք մասնակցում եւ ձեր ընդդիմադիր ձայնը չի հնչում այս դահլիճում, եւ մենք սիրով նաեւ այդ գործառույթը մեր վրա կվերցնենք եւ վերցնում ենք նաեւ ընդդիմադիր ընտրողների ձայնը այստեղ ներկայացնելու։ Եվ ես ինչի եմ այս դիտանկյունից սկսում, եւ հատկապես պարոն Ղազարյանի ելույթի ժամանակ ծավալված հարց ու պատասխանը շատ պատահ է, որպեսզի սա քննարկման առարկա լինի, ցավոք սրտի պարոն Ղազարյանը լքեց ազգային ժողովի նիստերի դալիճը, եւ ես կարծում եմ, որ դա ինստիտուտի նկատմամբ նաեւ, եթե իհարկե չեմ սխալվում, նա լքեց, եթե լքեց ներողություն եմ խնդրում, բայց եթե լքեց, ապա ես կարծում եմ, որ դա ազգային ժողովի ինստիտուտի նկատմամբ հարգանքի բացակայություն է, որովհետև նա դեռ ունի եզրափակիչ ելույթ եւ պիտի եզրափակիչ ելույթի ժամանակ հրավիրվեր, չէ՞, ես ճիշտ եմ, պարոն փոխոսնակ, դեռևս դատավորի թեկնածուն պիտի, այո, իմ ելույթից հետո դեռևս պիտի եզրափակիչ ելույթ ունենար եւ մոտենար ամբիոնին, եթե դա եղել է վրիպակ եւ տեղյակ չի եղել, այլ հարց է, բայց ամեն դեպքում օգտագործելով առիթը ես ուզում եմ հարց հնչեց, թե արդյոք ճիշտ է, որ ազգային ժողովն է ընտրում վճռաբեկ դատանի դատավորներին, եւ թեկնածուն պատասխանեց, որ եւ պատասխանի մեջ կար այսպիսի ձևակերպում, որ դե փաստորեն թեկնածունները դատավորի պիտի գան եւ փորձեն հաջողանալ падգամավորներին, որպեսզի падգամավորները իրենց ընտրեն եւ այլն։ Ես նախ կարծում եմ, եւ նաեւ խոսեց մասնագիտական հարցի վերաբերյալ, նախ ես կարծում եմ, որ բացարձակ կարիք չկա եւ նույնիսկ հակառակ էֆեկտն է ունենում իմ փորձառությունից ելնելով, երբ որևէ մեկը փորձում է հաջողանալ հրապարակային ազգային ժողովի падգամավորներին, առավելևս մեր խմբակցության պարագայում դա որպես կանոն ունենում է հակառակ արդյունքը։ Եվ ես կարծում եմ, որ եթե որևէ մեկը առավելևս դատավորը պիտի հաջողանալով նշանակվի կամ ընտրվի որևէ պաշտոնի, ապա նա ամեն դեպքում կփորձի հաջողանալ, մի դեպքում ազգային ժողովին, մյուս դեպքում ԲԴԽ-ին, այս դեպքում օրինակ նախագահին, ժամանակին նախագահներ, չէ՞, հանրապետության նշանակում դատավորների։ Այսինքն հաջողացող թեկնածուն կհաջողանա, ավելի հեշտ կհաջողանա 1 հոգու, քան թե օրինակ 107 հոգու կամ 71 հոգու։ Ես կարծում եմ, որ այո, դա շատ վատ բան է, եւ ընդհանրապես չպետք է առավելևս դատավորը փորձի հաջողանալ որևէ մեկին, առավելևս հրապարակային այս ամենաբարձր ամբիոնից, եւ ես
խնդրում ու հորդորում են, որպեսզի մեր թեկնածուները հնարավորինս անկաշկանդ խոսեն այստեղ։ Եթե անգամ եւ ինչով է դա կարող։ Մասնագիտականի մասով ասված որ դե մասնագիտական հարցեր են քննարկվում, գուցե падգամավորները եւ պարտավորել չեն լինել իրավաբան։ Եվ պետք չի մասնագիտականի հիմքով բացառել, որ ազգային ժողովը պիտի ընտրի դատավորներին։ Ինչու՞, որովհետեւ ազգային ժողովը բազմաթիվ մասնագիտական էլի հարցեր է քննարկում։ Մենք ընտրում ենք, օրինակ, ընդունում ենք պետական բյուջե։ Այնտեղ էլ մասնագիտական, տնտեսագիտական հարցեր են քննարկվում։ Մենք մենք սնդիկի մասին օրենք ենք ընդունել նույնիսկ։ Ասենք այդ, այսինքն բազմաթիվ օրենքներ ենք մենք քննարկում եւ ընդունում, որոնք որ անցնում են մասնագիտական հանձնաժողովների, կառավարությունում կոմիտեների խողովակներով եւ գալիս են այստեղ այս քաղաքական ամբիոնից հրաապարակային կերպով ստանում են իրենց հավանությունը կամ ոչ։ Ինչու՞, որովհետեւ պարլամենտական համակարգում ժողովրդի կամքը ամփոփված է այս դալիճում։ Որովհետև ժողովրդի կամքով է, որ պիտի գա եւ այդ օրենքը թեկնածուն անցնի այդ ժողովրդավարության միջնաբերդով եւ սա է փիլիսոփայությունը։ Եվ ես կարծում եմ, որ կլինի դատավորի թեկնածու, կլինի կենտրոնական բանկի պաշտոնյաների թե, բայց հատկապես քանի որ խոսքը գնում է դատական իշխանության ներկայացուցիչների մասով, ես կարծում եմ, որ ես ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ որպես նաեւ իշխող խմբակցության ղեկավար, չափազանց կարեւոր է, որ այս ամբիոնից մեր դատավորի թեկնածուները ոչ միայն ներկայացնեն, այո, եւ պետք է ներկայացնեն մասնագիտական իրենց դիտարկումները, բայց շատ կարեւոր է խոսել ընդհանրապես իրավունքի մասին, իրավունքի փիլիսոփայության մասին, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որտեղ ամփոփված է, այստեղ ամփոփված է այդ քաղաքացու կամքը, որ այս ամբիոնից հնչեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար ուղերձներ, թե ինչպեսին պիտի լինի իրավական համակարգը մեր երկրում։ Որտեւ ես կարծում եմ, որ այս ամբյոնը շատ լավ հնարավորություն է նաև, որպեսզի դատական իշխանությունը հասարակության հետ երկխոսի, որպեսզի դատավորը քաղաքացու հետ խոսի, դատավորը քաղաքացուն պատմի, թե ինչ է իրավունքը, ինչ է ընկած իմ այս կամ այն որոշման կամ դատական իշխանության այս կամ այն որոշման հիմքում։ Այս ամբյոնը հնարավորություն է, որպեսզի դատական իշխանությունն ու քաղաքացին մոտենան իրար։ Իսկ մենք գիտենք, որ մեր հանրության մեջ կա դատական իշխանության հեղինակության հարց, ինչպես որ կա նաև խորհրդարանի հեղինակության հարց, ինչպես նաև կա բոլոր պետական ինստիտուտների հեղինակության հարց։ Եվ այս ամբիոնը լավագույն ամբիոնն է, որպեսզի բոլոր շահագրգիռ մարդիկ օգտագործեն ամեն պատեհ հնարավորությունը երկխոսելու քաղաքացու հետ, որովհետև քաղաքացու կամքով է ձևավորվում Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը։ Եվ ազգային ժողովը մասնագիտական հանձնաժողով չի, ես սա մասնագիտական քննություն չի, որպեսզի մենք ակնկալենք, որ падգամավորները պիտի ունենան իրավական գիտելիքներ կամ տնտեսագիտական կամ չգիտեմ այլ ոլորտների։ Սա նորից եմ նշում, Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքի ամփոփման վայրն է, եւ սա լավագույն հնարավորությունն է, եւ ես քաջալերում եմ, խնդրում եւ առաջարկում եմ, որ մեր թեկնածուները նաեւ օգտագործեն այս հնարավորությունը, հաշվի առնելով, որ բազմաթիվ մարդիկ են իրենց լսում եւ խոսեն մեր երկրում դատական համակարգի մասին եւ իրավունքի մասին, որովհետեւ ի վերջո մարդը պիտի դատական իշխանության մեջ գտնի իրեն, որովհետեւ իշխանության որթևն էլ որ լինի, գործադիր, օրենսդիր կամ դատական, դա ինչ որ քրմական դաս չի, որ վերևում նստած կայացնում է որոշումներ եւ միայն աստվածներին է մոտ, որովհետեւ մենք բոլորս անկախ նրանից, թե որ դատական իշխանության իշխանության թևի ներկայացուցիչն ենք, մենք բոլորս պատասխանատու ենք եւ պարտավոր ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ ժողովրդի կամքի առաջ։ Եվ այս դալիճը ժողովրդի կամքի արտացոլումն է։ Եվ ես կարծում եմ, որ նախ շնորհակալ եմ Տիկին Տիգրանյան ձեր հարցի եւ նաեւ պատասխանի համար, որ ես քննարկման հնարավորությունը տրվեց, եւ ես պատահ համարեցի, որ այս խոսքը այստեղ ասեմ, եւ սկսեցի առաջին հերթին քննադատելով իմ գործընկերներին Ընդդիմադիր, ովքեր եւս անարգանք են ցուցաբերում այս դալիճի եւ ժողովրդի իշխանության հանդեպ, եւ չեն օգտագործում այն մանդատը, որով որ ժողովուրդը իրենց շնորել է այդ պատիվը։ Եվ ես կարծում եմ, որ սա Ընդդիմադիր գործընկերների կողմից ժողովրդի կամքի նսեմացման հերթական ուրեմն ապացույցն է, բայց ես կարծում եմ նաեւ, որ մեր ժողովուրդը այս ամեն ինչը տեսնում է եւ երբ որ գա ժամանակը, իր հստակ դիրքորոշումը կարտահայտի, եւ ես հաջողություն եմ մաղթում այսօր այս քննարկման հարթակում բոլոր մեր թեկնածուներին։ Շնորհակալություն։